Ցուլ կենդանակերպի գծերը եւ բնութագրերը։ Ցուլը կենդանակերպի այն նշաններից է, որը մարմնավորում է կայունությունը, համբերությունը եւ կյանքի նյութական ու զգայական կողմերի հետ ներդաշնակությունը։ Նրա բնավորությունը կառուցված է ամուր հիմքերի վրա։ Ցուլը չի սիրում անհաստատություն, անկանխատեսելիություն կամ հանկարծակի շրջադարձեր։ Նա նախընտրում է վստահ քայլերով առաջ շարժվել, ընտրելով արդեն փորձված ու անվտանգ ուղիները։ Այս նշանի ներկայացուցիչները հայտնի են իրենց հանգիստ արտաքինով, սակայն այդ հանգստության տակ թաքնված է մեծ ներքին ուժ։ Ցուլը կարող է երկար ժամանակ լուռ դիմանալ, հարմարվել եւ սպասել, բայց երբ իր սահմանները խախտվում են, նա դառնում է անսասան ու դժվար կանգնեցվող։ Նրա կամքը ուժեղ է, իսկ որոշումները հազվադեպ փոփոխվող։ Ցուլերը սովորաբար ունեն գործնական մտածողություն։ Նրանք գնահատում են իրական արժեքները՝ նյութական ապահովություն, հարմարավետ միջավայր, կայուն աշխատանք եւ վստահելի հարաբերություններ։ Ցուլի համար կյանքը պետք է լինի շոշափելի, զգացվող եւ տեսանելի։ Այդ պատճառով նա մեծ ուշադրություն է դարձնում կյանքի որակին, սննդին, բնակարանին, հագուստին եւ ընդհանուր բարեկեցությանը։ Ցուլի կարևոր բնութագրերից մեկը գեղեցկության հանդեպ սերն է։ Նա ունի զարգացած գեղագիտական ճաշակ եւ կարող է հաճույք ստանալ ամեն մանրուքից, լավ պատրաստված ուտեստից մինչեւ գեղեցիկ երաժշտություն կամ արվեստի գործ։ Շատ ցուլեր բնական տաղանդ ունեն ստեղծագործական ոլորտներում, նույնիսկ եթե դա չեն դարձնում մասնագիտություն։ Այս նշանի մարդիկ սովորաբար շատ հավատարիմ են։ Նրանք չեն սիրում հաճախ փոխել ընկերներին, աշխատանքը կամ հարաբերությունները։ Եթե ցուլը մեկին կամ ինչ-որ բանի է կապվում, ապա երկար ժամանակով։ Նրան վստահելը հեշտ է, քանի որ նա պահում է իր խոսքը եւ չի սիրում դատարկ խոստումներ։ Միևնույն ժամանակ ցուլը հայտնի է իր համառությամբ։ Նա դժվարությամբ է ընդունում նոր գաղափարներ, հատկապես եթե դրանք հակասում են իր արդեն ձևավորված պատկերացումներին։ Երբեմն ցուլը կարող է թվալ չափազանց պահպանողական կամ դանդաղ փոփոխությունների հարցում, բայց իրականում նա պարզապես փորձում է պաշտպանել իր ներքին հավասարակշռությունն ու անվտանգությունը։ Զգացմունքային առումով ցուլը խորն է, բայց փակ։ Նա հազվադեպ է անմիջապես բացահայտում իր ապրումները, նախընտրում է դրանք ապրել ներսում, սակայն եթե նա վստահում է մարդուն, դառնում է շատ ջերմ, հոգատար եւ նվիրված։ Նրա սերը արտահայտվում է ոչ թե խոսքերով, այլ գործողություններով։ Ընդհանուր առմամբ, ցուլը ուժի, կայունության եւ համբերության խորհրդանիշ է։ Նա կարող է դանդաղ առաջ գնալ, բայց գրեթե միշտ հասնում է իր նպատակին։ Նրա կյանքում կարևոր է անվտանգությունը, հարմարավետությունը եւ վստահությունը, թե իր նկատմամբ, թե շրջապատի մարդկանց հանդեպ։